Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ, սիրելի ընկերներ, կարճ ավտոլայվի ռեժիմով կուզեի այսօրվա կարևորագույն իրադարձության մասին խոսել, մասնավորապես այն, որ փաստաբան Արա Զոհրաբյանը կարճ գրառում արեց այն մասին, որ Գերագույն հոգևոր խորհրդի եպիսկոպոս անդամներին հրավիրել են քննչական եւ կուզեի մի քանի նկատառում առաջին, սա զարմանալի չէր, սա 3 չէ առաջի օրվա հաղորդագրությունից հետո ակնհայտ էր, դրա մասին ես հենց 3 չէ առաջի օր խոսեցի, որ Գերագույն հոգևոր խորհրդի անդամներին եւ վեհապար հայրապետին, կրկնում եմ, եւ վեհապար հայրապետին փաստական առումով դե ֆակտո որպես մեղադրյալ են իրենք դիտում, թե երբ դա կձևակերպեն որպես ֆորմալ առումով, թղթաբանությամբ մեղադրյալ, դա ընդամենը ժամանակի հարց է։ Եվ դրա նպատակը ակնհայտ է, որ փետրվարի կեսերին Ավստրիայում նախատեսված եպիսկոպոսատ ժողովի տապալումն է, որովհետև այդ մարդկանց որպես մեղադրյալ են ներգրավելու եւ կիրառելու են բացակայելու արգելք նախկինում ստորագրություն չհեռանալու մասին կոչվող խափանման միջոցը։ Արգելելու են նրանց Հայաստանից դուրս գալ եւ դրանով փորձելու են խափանել եպիսկոպոսատ ժողովը, որովհետեւ իրենց քաղաքական գիծն այն է, որ եպիսկոպոսատ ժողովը չպետք է կայանա, որովհետեւ իրենք ենթադրում են, որ մտավախություն ունեն եպիսկոպոսատ ժողովի արդյունքների մասով։ Խոսքը վերաբերում է Տիրադավ խմբակին, իրականում Տիրադավ խմբակին էլ չի վերաբերվում, քաղաքական նրանց տերերին է վերաբերվում, ովքեր որ այս ամեն ինչի կազմակերպիչներն են Հայաստանի ղեկավարության մասով, Նիկոլ Փաշինյան եւ նրա ղեկավարները, Փաշազադե եւ այլն։ Այսինքն այս Փաշազադե-Փաշինյան ծրագիրը որոշում է կայացրել, որ եպիսկոպոսատ ժողովը պետք է ամեն գնով խափանել եւ դրա ճանապարհ են ընտրել այս խայտառակ քրեական վարույթը։ Շատ կարևոր հանգամանք եպիսկոպոսներին ես նայեցի, կարծեք 6 եպիսկոպոսի մասին է խոսքը։ Եպիսկոպոսներին հրավիրում են ոչ թե որպես վկա, այլ միանգամից որպես մեղադրյալ։ Տեսեք, իրանց տրամաբանությունը մի հատ փորձենք, իրենց խայտառակ տրամաբանությունը փորձենք հասկանալ։ Իրանք համարում են, որ տեղի է ունեցել դատական ակտի օրինական ուժի մեջ մտած դատական ակտի չկատարման փաստ, կապված Արման Սարոյանի նախկին տեր Գևորգ Սրբազանի ավելի ճիշտ հետ եւ կատարողով է վեհապար հայրապետը, տնօրինություն իրականացնողն է վեհապար հայրապետը, բայց նրանք նաեւ դրդիչ են համարում Գերագույն հոգևոր խորհրդի ըստ էության բոլոր անդամներին, որոնք որ ըստ իրենց դրդել են վեհապար հայրապետին կատարելու այդ տնօրինությունը։ Հա, բայց Գերագույն հոգևոր խորհուրդը կոլեկտիվ մարմին է եւ այնտեղ ես չգիտեմ, չեմ կարող ասել, բայց այնտեղ կարող է քննարկում ա եղել, մեկը կողմ ա եղել, մեկը դեմ ա եղել, չգիտեմ, կարող է բոլորը կողմ են եղել, այդ չես կարող ասել։ Հա, բայց մի հատ մարդուն որպես վկա չես կանչում, հարցակնես, հասկանաս թե ինքը ինչ դիրքորոշում ունի դրա հետ կապված։ Միանգամից մեղադրյալ, որ միանգամից սահմանափակեն նրանց Հայաստանից դուրս գալը։ Խոսքը վերաբերում է 6 եպիսկոպոսների եւ այդ թվում նաեւ թեմական առաջնորդների մի խոսքով, եթե չեմ սխալվում, խոսքը վերաբերում է Հայկազուն Սրբազանին, Վահան Սրբազանին, Մակար Սրբազանին, Նաթան Սրբազանին, Մուշեղ Սրբազանին եւ 6-րդը ով էր։ Մի խոսքով 6 սրբազանների, ես այդպես էի հաշվել։ Այս ամբողջ, նորից ասեմ, նորից կրկնեմ, այս ամենի տրամաբանությունն այն է, որպեսզի մարդկանց արգելեն Հայաստանը լքել։ 50-ից մի փոքր ավել եպիսկոպոսներից 4-ը արդեն կալանավորված են շինծու գործերով եւ ոչ պակաս շինծու գործով 6 ուրեմն եպիսկոպոս էլ հիմա նույնպես հայտնվում է մեղադրյալի աթոռին, փաստորեն հայկական կոչվող պետությունը իր սահմանադրական կարգավիճակ ունեցող մայր եկեղեցու 50-ից ավել եպիսկոպոսներից 10-ին պաշտոնապես տալիս է մեղադրյալի կարգավիճակ։ Ինչն է հետաքրքիր,
կարծեք թե ըստ Արա Զորաբյանի նշածի Գերագույն հոգևոր խորհրդի միայն հոգևորական անդամներին, եպիսկոպոս անդամներին են հրավիրել։ Այս պահի դրությամբ։ Ինչը նույնպես հետաքրքիր փաստ է, հաշվի առնելով այն քաղաքական նպատակը, որ դրանք կատարում են։ Սա է, եւ երբ որ մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը օր-օրի դադարում է հայկական պետություն լինելուց, երբ մենք ասում ենք, որ այս պետությունը օր-օրի հեռացնում է իր կապը իրավունքից, այսինքն դադարում է իրավական պետություն լինելուց, շատերը կան ասում են, լավ, դե չափազանցնում ենք։ Այս հարցի հետ կապված ցանկացած ձևաչափով ես անձամբ պատրաստ եմ քննարկման, բաց, փակ եւ այլն։ Այսինքն ոնց կարելի է սա համարել առհասարակ քննարկման առարկա հարց են, չեմ ասում, քրեական իրավունքի տիրույթում գտնվող հարց։ Գերագույն հոգևոր խորհուրդը իր գործառույթն է իրականացրել, նիստ է գումարել, որոշումներ է կայացրել։ Սրանից ավելի ուղղակի միջամտություն որևէ կրոնական կազմակերպության էլ չեմ ասում, Հայաստանի Հանրապետության մասով սահմանադրական կարգավիճակ ունեցող կրոնական կազմակերպության, դա հնարավոր է թե չէ։ Ուղղակի հնարավոր չէ։ Ուղղակի այլ բան հնարավոր չի պատկերացրել։ Եվ նորից ասեմ, հաստական առումով խոսքը վերաբերում է նաև Վեհապար Հայրապետին, դա ուղիղ նշված էր 3 չառաջորդվա հայտարարության մեջ, քննչականի հայտարարության մեջ։ Տեսեք, քրեական վարույթ նախաձեռնողը, որ ափալ-թափալ արեցին, քննչական կոմիտեն է, մեղադրանքի որոշում կայացնողը դատախազությունն է։ Այսինքն այս հալածանքի շղթայի մեջ մենք ունենք հետևյալ օղակները, մի հատ հիշենք։ Նախ քաղաքացիական դատարան, որը կայացրեց խայտառակ հակաիրավական հայցի ապահովման միջոց։ Մի հատ փոքր նկատառում ի դեպ այդ հայցի ապահովման միջոցի հետ կապված, որի տեքստը քննչականը հրապարակել էր, ասում է չխոչընդոտել բանի հետ Արմանի կողմից թեմական առաջնորդի գործառույթի իրականացմանը։ Հա, բայց դու ոնց կարող ես խոչընդոտել մի բանին, որը այլևս գոյություն չունի։ Հիմա եթե հայցի ապահովման միջոց լինի, չխոչընդոտել Ռուբեն Մելիքյանին իրականացնել Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի գործառույթը։ Դա իրագործելի բան է։ Դա իրագործելի բան է։ Չեմ հանդիսանում, չէ՞։ Նույն կերպ չէր հանդիսանում այդ Արմանը, այն ժամանակ դեռ ուրեմն այն ժամանակ դեռ Գևորգ Սրբազանը։ Չէր հանդիսանում։ Ոնց է հնարավոր խոչընդոտել։ Երկրորդը Իսկն առաջին բաղադրիչը քաղաքացիական դատարանն է։ Երկրորդը հարկադիր կատարման ծառայություն։ Հարկադիր կատարման ծառայություն, այդ դուք ոնց տենց միանգամից որոշում կայացրեցիք, որը որ հանցագործության մասին հաղորդումն է տվել։ Դուք այդ ոնց միանգամից որոշում կայացրեցիք, որ Գերագույն հոգևոր խորհրդի առաջարկությամբ Վեհապար Հայրապետի կողմից տնօրինությունը խոչընդոտում է, այսինքն իրենից ներկայացնում է այդ դատական ակտի չկատարում։ Այդ ոնց կատարեցիք։ Այդ դուք աստվածաբաններ եք, այդ մի ստանդարտ իրավիճակ է, չէ՞։ Այդ դուք միանգամից րոպեների ընթացքում նման որոշում ոնց կայացրեցիք։ Դուք ոնց եք հոգևոր, այսինքն կարգի հետ կապված հարցը կապում ինչ որ աշխատանքային վեճի հետ։ Աշխատանքային վեճ է, չէ՞, մարդ ասում է աշխատող եմ, ինձ ոչ ճիշտ ձևով աշխատանքից հետո աշխատանքային եք, չէ՞ դիտել։ Դուք այդ հետևությանը ոնց եկաք։ Հազար մի գործակ եւ նաեւ պրակտիկայով բազմաթիվ նման օրինակներ կան, որ օրինակ կարող են դիմել դատարանի պարզաբանում պահանջել, կարող են ասել դա իրագործելի չի, ոնց կարող են խոչընդոտել մի բանի, որ արդեն գոյություն չունի։ Չէ, միանգամից դիտեցին դա հանցագործություն եւ դիմեցին քննչական։ Երրորդ օղակ քննչական մարմին, որը նախաձեռնեց այս վարույթը էլի շատ արագ եւ միանգամից հաղորդագրություն տվեց, 4-րդ օղակ դատախազություն, որը քրեական հետապնդում է հարուցել հայ առաքելական եկեղեցու, ոնց հաշվեցի 6 առնվազն նվիրապետի նկատմամբ։ Առնվազն 6 նվիրապետի նկատմամբ։ Նաթան Սրբազան, Մուշեղ Սրբազան, Հայկազուն Սրբազան, Վահան Սրբազան, Մակար Սրբազան, 6-րդին չկարողացա հիշել։ Կիրակոս Սրբազան 8-րդը, չգիտեմ։ Այսինքն սա որ բացահայտ ցցում փաստ է, որը հերթական հալածանքն է հայ եկեղեցու նկատմամբ։ Եվ ցանկացած րոպե կարող ենք սպասել, որ նույն խայտառակությունը կարող է իրականացվել ամենայն հայոց կաթողիկոսի նկատմամբ, ու ես շատ հետաքրքիր է ինձ ով է ստորագրելու այդ որոշումը դատախազությունից առաջի հերթին, որտեղ դատախազությունն է քրեական հետապնդում հարուցողը։ Ում են դնելու այս ծանրագույն մեղքի տակ։
ամենայն հայոց կաթողիկոսին մեղադրյալ ճանաչելու։ Ով է այս թուղթը ստորագրելու։ Անկամ բոլշևիկյան իշխանությունը, որ ծանրագույն հալածանքներ էր իրականացնում, իրեն թույլ չտվեց մեղադրյալ ճանաչել ամենայն հայոց կաթողիկոսին։ Այդպիսի բան իրենց թույլ չտվեցին։ Վատ բան արեցին, ծանրագույն հալածանքներ, բայց մեղադրյալի աթոռին չնստեցրեցին։ Հայ առաքելական եկեղեցու ամենից վերջի շրջանում հայ առաքելական եկեղեցու, այսպես ասած, երբ որ պետությունները իրավական պետության եւ այլն այս գաղափարների ներքո էին, հայ առաքելական եկեղեցու որևէ գահակալ չի եղել մեղադրյալի աթոռին։ Հայ առաքելական եկեղեցու գահակալի գահը Սուրբ Թադեի, Սուրբ Գրիգոր Լուսավորչի գահն է, մեղադրյալի աթոռը չէ։ Եվ ով է այդ ծանրագույն մեղքի տակ մտնելու։ Ով է այդ ծայրագույն մեղքի տակ մտնելու։ Այսքանը մենք սպասենք նաև փաստաբաններից տեղեկություններ եւ լրացուցիչ, եթե վերլուծելու կարիք լինի, մենք վերլուծություններ կանենք, այն որ բացահայտ հալածանք է, բացահայտ հակահայ եւ հակաիրավական քայլեր են։ Իրավունքի բաղադրիչը 0, հայկականության բաղադրիչը 0, տարբեր ուղղություններով, էլ չեմ խոսում զինված ուժերի առաջնորդության հետ կապված իրավիճակի մասին։ Տեսեք, ինստիտուցիոնալ առումով հայ առաքելական եկեղեցին քայլ առ քայլ, տեսեք որ ոլորտները։ Եկեղեցու պատմություն, կրթության ոլորտ, զրոյացավ։ Հեռահաղորդակցություն, այսինքն հեռուստատեսության ոլորտը, շողակաթ հեռուստաընկերություն, ամենայն հայոց կաթողիկոսի իրավունք կամ չգիտեմ ինչպես դա ավանդույթ, որ նոր տարվա գիշերը ուղերձով դիմում է ժողովրդին, վերացավ։ Հարկային եւ այլ ոլորտում սեփականության իրավունքի հետ կապված բազմաթիվ հայտարարություններ։ Զինված ուժերի ոլորտում որը ասես։ Այսինքն այս մարդիկ քայլ առ քայլ հայ առաքելական եկեղեցու նկատմամբ այս սկզբից տենց հալածանքի տպավորություն կարող է ամենաառաջի որոշումը իրենց որն էր, հիշում եք, մերժեցին ամենայն հայոց կաթողիկոսին պետական պաշտպանությունը։ Սա է, մարդիկ ովքեր որ դեռևս ինչ որ պատրանքներ ունեն, պետք է հասկանան, ընտրության հարց է, կարող է իրենք այդպես են ընտրում, այդպես են ճիշտ համարում։ Հայ առաքելական եկեղեցու օրինակը լակմուսի թուղթ է, որպես հայկականության առանցք, որ այս մարդիկ հայկականությունը վնասող մարդիկ են, մեր տան հիմքերը քանդող մարդիկ են։ Նաեւ իրավունքի հիմքերն են քանդում, դա էլ որպես իրավաբան ասեմ, բայց նույնիսկ սա երկրորդական այս համատեքստում կհամարի։ Այս մարդիկ հակահայ քաղաքականություն են իրականացնում, բացահայտ։ Այսքանը, հաջողություն։